Ճիշտնասած սովորույթներ կան, որոնց նկատմամբ ունենալով նույնիսկ բացասական վերաբերմունք, այնուամենայնիվ մենք հետևում ենք դրանց։ Վերցնենք թեկուզ այսօրվա մեր հուղարկավորության ծեսը։ Բանն այն է, որ հին ժողովուրդներից նաև հայերը նախկինում այնպիսի հուղարկավորություններ չեն արել մահացածներին, ինչպես այսօր է, պարզապես դիակիզել են դրանք։ Այդպես են վարվել նաև հույները։ Իսկ ահա հնդիկները, որ այսօր միայն դիակիզմամբ են իրենց հանգուցյալներին հրաժեշտ տալիս, պարզում է, որ ոչ այս, ոչ այն հնդիկները կերել են իրենց մահացած նախնիներին։ Այն մտայնությամբ, թե դա իրենց ուժ է տալիս, հզորություն է տալիս, նախնիների ոգին դրանով անցնում է իրենց մեջ։ Եղել են նաև ժողովուրդներ, ովքեր իրենց հետ հատկապես պատերազմների ժամանակ տարել են հանգուցյալների ոսկորները։ Ես ներողություն եմ խնդրում նմանօրինակ տխուր սովորույթի մասին խոսելու համար, բայց այնուամենայնիվ կան բաներ, որոնք պետք է ի վերջո գոնե մեկ անգամ բարձրաձայնվի։ Եվ այս մեր այսօրվա հուղարկավորության ծեսերի մասին խոսելիս, ես կուզենայի դարձյալ փոքրիկ պատմական էքսկուրս կատարել սովորության ուժի մասին։ Աքեմենյան պարսկաստանի առաջնորդը Դարեհը շուրջ 2500 տարի առաջ մի անգամ հույներին հարցնում է, թե ինչի դիմաց դրանք կհամաձայնվեին հանգուցյալների հետ վարվել, այնպես ինչպես հնդիկները, ուտել իրենց հանգուցյալների միսը։ Հնդիկները ահավոր վրդովում են այդ առաջարկից և ասում, որ դա բարբարոսություն է, այդպիսի քայլի չեն գնա։ Դարեհը նույն հարցը տալիս է հնդիկներին, և նույնքան նրանք սարսափում են, ինչպես կարելի է հանգուցյալին չուտել և դիակիզել։ Սա ինքնին վկայում է սովորության ուժի մասին։ Հայաստանում դիակիզումը դեռևս վաղ անտիկ շրջանից է եղել, և այսօրվա դամբարանները, երբ որ բացվում են, ամիջապես հառնում է այդ տեսարանը, ինչ որ առանցին տեղ է եղել, դիակիզարաններ են եղել, հիմնականում մեծ կացաներ կամ կարասներ, որից հետո հանգուցյալի մնացորդը, ոսկորները տեղավորել են գերեզմանում, հոգեհացի բոլոր տեսակի պարագաների հետ միասին, հատկապես գավաթները, որոնք խմիչք են օգտագործել հոգեհացի ժամանակ, ջարդոտել, լցրել են գերեզման և այլն։ Հին հեթանոսական շրջանում խիստ տարածված է եղել հատկապես եղերերքերը կամ այսպես ասած սկո երկերը, երբ որ մարդիկ բարձրաձայն գովերքել են հանգուցյալի բարեմասությունները, իրենց չանգրտել են, մազերը փետել են, մի խոսքով մեծ ողբ են բարձրացրել ամեն մի հանգուցյալի համար, և նաև իհարկե ամեն մի հանգուցյալի հետ դրել են նրա կենցաղային իրերը, նույնիսկ հարուսների, հատկապես նրանք, ովքեր իշխանավորներ են եղել կամ թագավորներ, նույնիսկ ծառաներն են ինքնասպան եղել, որպեսզի գնան և այն աշխարհում ծառայեն իրենց տիրոջը։ Այդպիսի հրաշալի մի լեգենդ կա, օրինակ, մեր Արտաշես թագավորի մասին, որը բոլորդ գիտեք, չեմ ուզում կրկնել։ Առաջին անգամ թաղման կարգը մեզանում ձևավորվեց միջնադարում քրիստոնեության կողմից։ Նախ քրիստոնեությունը արգելեց լաց լինելը, անվանելով արդեն ապաշխարության պետք է գնալ, չարտասվել, քանի որ յուրաքանչյուր ոք, ով արդեն հասնում է այն վիճակին, որ արդեն մահանում է, նա գնում է հոր մոտ, Տեր Աստծո մոտ, և սպասում է նրա հոգին, գնում է այնտեղ, որտեղից եկել էր, և սպասում է վերջին դատաստանին։ Կանոնակարգվեց Մաշտոց ծիսակարգով, իդեպ Մաշտոցը ցայսօր էլ մնում է մեր կրոնավորների համար ծիսակարգային այն գիրքը, որը նկատած կլինեք շատ հաճախ, թե հարսանիքներին օրհնություն անելուց, թե թաղումների ժամանակ միշտ քահանայի ձեռքում է։ Այդտեղ ամեն մի աղոտք, ամեն մի ծես լավագույնս նկարագրված է, և մեր քահանաները առաջնորդում են դրանով։ Նոր ժամանակներում արդեն հայերը անցան, ուրեմն, դիակը հուղարկավորելուն, հողի մեջ դնելուն, և առաջացան, կարծեք թե, նորանոր սովորություններ, շիրմաքարերի վրա հայտնվեցին նկարներ, որոնք բնութագրում էին տվյալ մարդու արհեստը,
կամ նրա բարեմաստությունները, ասենք եթե մարդը եղել է լավ որսորդ հրացանների նկարում կամ նետու աղեղ նախկիններում, եթե մարդը եղել է լավ դարբին, ապա սալը, մուրճը եւ այլն եւ այլն։ Այսօր էլ ճիշտ ասած դրա հետքերը կան, հաճախ կարելի է հանդիպել նաեւ ձիավորի նկարի, քանդակի, հարտականդակի շիրիմների վրա, որը խորհրդանշում է տվյալ մարդը երևի թե հովիվ է եղել կամ լավ ձիավոր է եղել, մի խոսքով այդպես հավերժացնում էին հանգուցյալի հիշատակը։ Ոչ վաղ անցյալում իմ հասակակիցները կհիշեն, հատկապես մեր մանկության պատանեկության տարիներին, ես հիշում եմ, որ նման դեպքերում բոլոր նրանք, ովքեր գալիս էին հուղարկավորության հարգելով ուրեմն հանգուցյալ հիշատակը ցավակցելու նրա հարազատներին, պարտադիր կարգով լուսանկարը հանգուցյալի նկարվում էր, այսպես սև ժապավենով ամրացվում էր բոլոր այցելուների կրծքներին, քորոցներով, հատուկ երկու հոգի կանգնում էին, աղջիկ եւ տղամարդ, աղջիկներ ուրեմն կանանց կրծքին, տղամարդը տղամարդկանց կրծքին, քորոցով ամրացնում էին հանգուցյալի նկարը ի նշան ուրեմն մխիթարության։ Նաեւ պսակներ էին տանում, նաեւ նվագախում։ Այնպես ստացվեց, որ Լեոնիդ Իլիչ Բրեժնևի օրոք կոմունիստական հասարակարգում եկավ հատուկ կարգադրություն, որ այլևս շարքային քաղաքացիների համար պսակներ տանել նարգելվում է, նվագախումբ նարգելվում է, եւ առաջ եկավ մի հետաքրքիր վիճակ։ Մարդիկ սկսեցին ծաղիկներ տանել, ծաղկավաճառները ավելի իմաստացան այդ գործում, փոքրիկ զամբյուղները սկսեցին, որը մինչև հիմա երբեմն օգտագործում են, իսկ ահա նվագախմբին փոխարինելու եկան արևելյան գործիքները։ Թե նախկինում, վերջին տասնամյակները նկատի ունեմ, եւ թե հիմա էլ դեռևս սովորության ուժով նաեւ տպագրվում են ցավակցական տեքստեր մամուլում։ Իհարկե այդ բոլորը արվում է մխիթարանքի համար, եւ հիմա երբ որ արգելված չի արդեն պսակներ տանելը կամ նվագախում բերելը, արյուտես որ արևելյան նվագարանները, դուդուկը հատկապես, մնում է սովորության ուժով եւ նման դեպքերում հնչում է մեղեդին կամ այլ դեպքերում ձայնագրիչով սփռվում է երաժշտություն, հատկապես պատարակային երաժշտություն։ Պսակները նույնպես վերականգնվեցին։ Իհարկե երաժշտության գաղափարը վատ գաղափար չէ, մարդիկ ի վերջո երաժշտությունը օգնում է մարդուն հեշտությամբ տանել վիշտը, հիշողությունների մեջ է գցում, դա ամեն ինչ հասկանալի է։ Նաև քրիստոնեությունը չկարողացավ ամբողջովին վերացնել լացու կոչը, ոնց կարող է մարդ իր հարազատին է կորցրել եւ չսկա։ Այսօր գյուղերում նույնիսկ դեռևս մնացել է հին ժամանակների այլ սովորությունը, երբ որ մարդիկ բարսաձայն վերագրում են հանգուցյալին շատ լավ հատկություններ եւ ասում են նույնիսկ բարև տար այս ինչին, այն ինչին, ովքեր արդեն կենթանի չեն, դու հասկանալի է, ես չեմ ուզում խորանալ այդ բաների մեջ, այլ կուզեի խոսել այսօրվա վիճակի մասին։ Նախ ասեմ, որ եթե որևէ մեկը հանգուցյալ ունի, այս մրցավազքը, որ ամեն ինչ պետք է արվի, միանգամից շատ շատերի տունը արդեն վերածում չքավորության։ Բանն այն է, որ հոգեհացը, այո, դեռևս հեթանոսական շրջաններից կար հոգեհաստալը, դա տվյալ հանգուցյալի համար հոգուն տրված հաց է, որ նա այնտեղ էլ զորեղը զգա, կուչ լինի, նաև ինչու չէ, մխիթարության համար նրան ճանապարհող հարազատներին կա գոյություն ունի եւ հատ սովորություն չէ, բայց ահա ստացվում է այնպես, որ այնպիսի ճոխ հոգեհացեր են կատարում։ Նախկինում, օրինակ, ես նկատի ունեմ մի 20-30 տարի առաջ, որպես կանոն շատ աղքատիկ էր լինում ճաշացուցակը հոգեհացի, դա լինում էր մսով կերակուրը, կարտոֆիլ եւ վերջ, բայց այսօր կան մարդիկ, ովքեր ըստ երևույթին արդեն զգալով, որ իրենք հարուստ են, կարող են անել, սկսած խավյարից, վերջացրած ամեն տեսակ խմիչներով, կարող ես տեսնել հոգեհացերին, որը պարզապես անտեղի է եւ ավելորդ ծախս։ Էլ չեմ խոսում այն մասին, որ ոմանք հնարավորություն չունենալով ստիպված են լինում անպայման 2-3 ճաշատեսակ մատակարարել եւ մտածում են, թե ամոթ կլինի, ոնց կլի միայն խաշլամայով
հոգեհաստան։ Մինչդեռ ինձ թվում է, որ այդտեղ ամոթի որևէ բան չկա։ Մարդիկ պետք է ի վերջո իմանան, որ եթե իրենց հանգուցյալին հարգում են, ապա այդ հանգուցյալը ինքը չէր ցանկանա, որ իր մահով այդքան մեծ նեղություններ պատճառեր իր հարազատներին, կցեր պարտքերի տակ։ Կա մի սովորություն, հատկապես հիմա Արարատյան դաշտում դա մնում է, երբ որ մխիթարողները գալիս են փող են հանգանակում, և վատ սովորություն չէ, մանավանդ երբ որ սոցիալական ծանր պայմաններում է ժողովուրդը, իհարկե վատ սովորություն չէ, մարդուն օգնում ես իր ծախսերը կատարելու մեջ, թեև այդ փողը այսօրվա ծախսերի հետ համեմատած այնքան քիչ է, որ դժվար թե կարողանա ինչ որ տեղ ասում են վերքին դեղ անել, այնուամենայնիվ էլի օգնություն է։ Բայց երբ որ մարդը մահանալուց հետո նրա հարազատները սկսում են արդեն մրցավազքի մեջ մտնել, հոգեհացի, գերեզմանի ճոխության, մարդիկ կան նույնիսկ այնպիսի մի գերեզման են կառուցում իրենց հանգուցյալի համար, որ թվում է, թե դարերով այդ մարդը նրա հիշատակը պետք է հարգվի, պալատներ են անում, մնում է, ինչպես ժողովուրդն է երբեմն կատակով ասում, մի հատ էլ հեռախոս քաշեն, լույս քաշեն, որ իրենց հանգուցյալը իրեն այնտեղ լավ զգա։ Թող ներվի, շատ տխուր բաների մասին երբեմն պետք է նաև ըստ երևույթին հեգնանքով խոսել, բայց նմանօրինակ սովորությունները ոչ միայն անտեղի են, այլև շատ ծախսատար և շատերի ուժը չի պատում։ Ինչ վատ է, երբ որ մարդու միայն ունենում է շատ համեշ շիլիմ, տապանաքար, ինչ վատ է, ինչու պետք է անպայման տեսնել, որ կողքինը, չգիտեմ, ինչ ծախսեր արել, մենք էլ գնանք դրան, թե տեսեք, տեսեք, ես շատ ավելի լավ եմ ճանապարել իմ հանգուցյալին, դրանով հանգուցյալին դու մեզ պատիվ չես տալի, դրանով քո ինքնասիրությունն է շոյվում և ուզում ես մրցակցության մեջ մտնել քո շրջապատի հետ, մի բան, որը հատկապես այդ առումով ինձ թվում է, որ լրիվ անտեղի է։ Իհարկե սովորություններ կան, որ քարյակներ են գրում շիրմաքարերին և նկարներն են հարթականդակի պես նկարում, ծեցում են, գիտեք, հետաքրքիր է նաև սոցիալական այդ վիճակը արտացոլում է գերեզմանների վրա, ասենք մարդ, որը եթե բարբարով ասել ունեն, գողական աշխարից է պարտադիր նա պետք է կանգնած լինի հաշվիցը ձեռքին կամ թիկնատորի վրա նստած, դրա հենաբազիկների վրա, ուրեմն առուցի գլուխներ և այլն և այլն, մարդ, որը ասենք աստվածչանի վթարից է զոհվել, մեքենան են նկարում ջարդված վիճակում և այլն և այլն, ուզում եմ ասել, որ դա մխիթարանքի համար ստեղծված ինչ որ բաներ են, կենթանի մնացածների ամեն մարդ իր ճաշակով անում է, բայց բոլոր դեպքերում ավելորդ ճոխությունները հատկապես կարծեք թե ընդունելի չեն հասարակության կողմից, հարգելի բարեկամներ, մանավանդ որ որպես կանոն շատ ճոխ սարքելուց հետո, երբ որ մենք այցելում ենք այս կամ այն առիթով գերեզմաններ, տեսնում ենք, որ այդ գերեզմանոցների մեծ մասը գտնվում է անխնամ վիճակում, կառուցել են, թողել ու մոռացել կամ արդեն գնացել են։ Ճիշտ այն կլինի, որ սովորաբար համեստ մի հանգստավայր կառուցվի և ցանկալի է այնպիսի մի տարածք, որտեղ երկու սերունդ գոնե լինեն, այսինքն պապը և ծնողները, ինչու, դա նույնիսկ ընտանիքի դաստիարակության համար է լավ, երբ որ թոռնիկը գնում է իր պապիկի գերեզմանին, իսկ քո թոռնիկն էլ կգա քո գերեզմանին, դաստիարակության համար դա բավական բան է, հատկապես հանգուցյալներին հիշելու ընտանեկան դաստիարակությունը, ավանդույթները պահպանելու առումով։ Մի խոսքով, ցանկալի է, որ գերեզմանների նկատմամբ մենք ունենանք նաև ուշադրություն։ Չկա հիմա այնպիսի մի կոնկրետ օրենք կամ սովորություն, որ բոլորս միատեսակ կառուցենք, չի էլ լինի, որովհետև ամեն մարդ ի վերջո իր ճաշակով է մոտենում այդ հարցին, բայց հանրությունը պետք է ի վերջո գա այն ստաբ գիտակցությանը, որ մեջող հոգեհացերը կազմակերպելը, այդ չեմ խոսում յոթ, քարսունք, տեսնում ես ինքնաբերաբար ասում են ինքնահողեքն ու յոթը միասին են կանում, մարդիկ հասկացան, բայց ոչ մի կերպ չեն հասկանում, որ կարելի է ընդամենը մեկ ճաշատեսակով հոգեհացանել, կարելի է շատ համեստ, բայց միշտ խնամված գերեզմանոցներ ունենան, թեկուզ հանուն ապրողների, որ նրանք սոցիալական վիճակը ավելի չվատթարացնեն։ Դսեղում կա այսպիսի մի շիրմաքար, շատ շատերը գիտեն, որի վրա այդ մարդը անունից գրել են, հիմար է այն մարդը, որ դատելը գիտի, ուտելը ոչ, այսինքն կարողանում է աշխատել, բայց իր կցիպությունից դրված չի կարողանում վայելել իր ստեղծածը, հիմա առաջնորդվելով դրանով իսկապես
Հիմար չէ արդյոք այն մարդը, որ դատել է, գիտի ուտել է ոչ, բայց եթե դու դատել ես և կարողանում ես քո հանգուցյալին ճանապարել դեպի այն աշխարհ, ինչպես ասում են, ոգի բոլոր նրեջալների թող լույս դառնա, ապա հիմարություն չէ արդյոք, երբ որ նրանից հետո դու հայտնվում ես չորրորդ աշտակի առջև, ես չես կարողանում նույնիսկ հայտարարել քո օրավուր հացը։ Միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։